Mabodek, Elizayev Arvan, Bematich Rima Pipoyan, Javanakakits, Pat. Դուք պատկերացնու՞մ եք ինչ կատարվեց։ Հերթադիտողը մի անգամից գլխին գա, որ մենք ինչ որ թանգարան ճիշտաբանքն էլ կլիներ պրինցիպի, որովհետև մենք թանգարանի ասենք համապատասխան արձանները չունենք, նկարա Մոնալիզայա, Ջոկոնդայա, բանա ստիված նմանվում էր ավելի շատ բանկի կողոպուտի, ինչու՞ չէ ոչ։ Մեծ գումարներ եթե տրամադրենք, կարան կողոպուտ կազմակերպենք նման ձևով, ինչու՞ չէ ոչ, քան էս աղջիկը ստեյա կազմակերպենք։ Դե չէ որ գնաս Գերմանիա, ես մենակ բանկ չեմ կարա թալանեմ, հավատացեք, սիրելի հեռուստատիտողներ։ Մենք հիմա գնանք դնանք երբեք բանկ տալ։ Պարը մենք բեմադրեցինք շատ կարճ ժամանակում։ Այդ կարճ ժամանակի մեջ մենք շատ բարդ պար բեմադրեցինք։ Ինձ շատ ուր եկա, որ այդ էներգիան, որ մենք ստացանք, էլի ժողովուրդ։ Հա, եւ ի դեպ ապում են, գոռում են, էտի դա մեզ շատ էներգիա տվեց, շատ ադրենալին տվեց, հանդիսատեսի այդ ծափահարությունը։ Հա, հույսով ենք նույն տեմպերով կշարունակենք եւ կփորձենք ավելի զարգանալ, ավելի առաջ գնալ մյուս սպարերի, ոճերի մեջ։ Մեր երկուսից ոչ չի, մենք պետք է ցույց տանք, որ կարանք հիփ-հոփից փոխենք կլասիկ կլասիկ։ Իհարկե։ Ու էդի։ Խնդիր չի։ Ես շատ եմ սիրում մոդեռնը, եթե մենք կարողանանք այս կարճ ժամանակում հասցնենք բոլոր բարի շարժումներով, պաձերշկեքով, բոլոր անցումներով, երաժշտությամբ, եթե կատարենք հաստատ եւ զգանք, հասցնենք հաստատ շատ լավ բեմադրություն կստանանք։ Բարդ, բարդ է։ Բարդ է։ Բարդ է, էլի։ Բարդ բարա։ Շատ ուրախ եմ, որ ամեն իմ առաջի զույգը Էլիզանա, որովհետեւ արդեն երկրորդ պարն է, որ մենք իրար հետ պատրաստվում ենք։ Առաջինը պարել ենք, երկրորդն է, որ արդեն պատրաստվում ենք պարել, եւ շատ գոհ եմ իմ զույգից։ Մենք ատում ենք իրար, չենք հասկանում։ Մենք ատելով սիրում ենք իրար։ Երկուսն էլ փորձում են, երկուսն էլ ունեն ներքին, հուսով եմ կհասցնեն իրենց կերպարը վերջացնել, որովհետև 1.5 րոպեի ընթացքում ոչ միայն տեխնիկական շարժումները պետք է ամբողջական հասցնեն անել, այլ նաև պետք է խաղան։ Բավականին բարդ է երեխաների համար, որովհետև իրենք առաջին անգամ են այս ոճում ներկայանում, ու բավականին շատ բարդ, չգիտեմ, շարժումները իրենք բարդ են, ու ամեն պետք է իրար հետևից մեկը մյուսին շարունակի, իրենց համար դա բարդ է կատարել։ Ես դառնում եմ դու, ծածկում սպիտակ սավաններ թղթի, ծածկագրերով միայն ինձ հասկանալ է։ Որ սփոփեմ օքիս անմխիթար տենակարդար, անգամ ձերագիր սենքեզ նմանվում, և կոպես անպույթ ու արագ եմ կայնում, գրելով իմ մեջ խորը թաքնրված բոցուկում։ Ես դառնում եմ դու, որսում ամեն մի նշույլ հույսի, սպասելով անգյուններում քաղաքի, որտեղով նա է անցնում փութով ինձ չնկատելով։ Ահա ինձ պատում է մի ծանր աղերս, ես անձել եմ փորձում պորտկացող ույզերս, ու վերցնում եմ կտորը թղթի Էլիզա եւ Աղվան։ Ժորտ, ես երևի իրանք չունեմ այսպեսի բաներ ասել, բայց շաքաղվեցի։ Իրոք։ Ապրեք։ Ժակլին,
Խնդրեմ։ Լովին համաձայն եմ ձեր հետ։ Նախ ուզում եմ շնորհավորել տտեսանուրբ զգացմունքներ, սեր, քնքշանք, դավաճանություն, կին եւ տղամարդ հարաբերություն։ Ապրեք, այդ կարճ համարում կարել ցույց տվեցիք ամեն ինչ։ Բրավո։ Ապրեք եւ այն զգացմունքները, որ դուք ցույց տվեցիք, դա սուտ չէր։ Դա կարևոր է։ Անկեղծ զգացմունքներ էին, ապրեք։ Շնորհավորում եմ։ Ծափարենք անկեղծ զգացմունքների համար։ Ուզում եմ շնորհակալություն ասեմ Բեմադրիչին։ Ռիմա Պիպոյան։ Մեկ ու կես րոպեյում ցույց տվեցիք կյանք, ապրեք։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Սրֆոյի, խնդրեմ։ Դուք կարողացաք այս կարճ ժամանակահատվածում հասկացնել այն նամակը, որ դուք վերջում կարդացիր, արդեն ուշ էր։ Եվ դա շատ ափսոս։ Հրաշալի կատարում, հրաշալի։ Հիմա ջան, ես քեզ շնորհավորում եմ, ապրես քո մտածելակերպը, դու կարողացար փոխանցես երեխաների միջոցով եւ դա հաջողվեց ձեզ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Վարդան, խնդրեմ։ Ես շատ զարմացած սպասում եի հիմա ինչ-որ ժամանակակից ցմպ-ցմպը ինչ-որ շարժումներ եւ ես հանկարծակի ինքա մի ուրիշ աշխարհ։ Շատ շատ ինքնատիպ, շատ օրիգինալ։ Ես նույնիսկ ավելի հերու կգնայի Պարուսուիցի հետ, շարժումների մեջ ավելի կքչացնեի դասականը, ավելի կշատացնեի ինքնատիպությունը վասկի մեջ, քայլի մեջ, բայց լավ էր, փափուկ էր, շատ գեղեցիկ, շատ զգացմունքային։ Շատ հավանական։ Շնորհակալություն, Վարդան։ Լուրջ պարողներ են եւ լուրջ հայտ ուրեմն ներկայացվեց այս համարով, որտեվ Ռիմա Պիպոյանը մտավ մի ասպարեզ, որը շատ բարդ է այսօր համաշխարհային խորեոգրաֆիայի մեջ, շատ բարդ է տարածություն գրավել եւ այդ տարածությունը լցնել իմաստով։ Եվ այդ իմաստը երկու տարբեր, ասենք, շարժ ու ձևով, իրարից շատ հեռու, ասենք, շարժումներով լրացնել էս ամբողջ տարածությունը այդ ներվով, այդ զգացմունքով, ու ռիմայն դա հաջողվել էր։ Ես ուզում եմ շնորհավորեմ անպայման մեր պարողներին, որտեվ իրենք խնդիրը շատ լավ էին հասկացել, շատ նորից ուզում եմ շեշտել, շատ բարդ մի հատ բանի մեջ էր մտցրել, դրել ռիման Բեմադրիչը, և հաջողվեց, և նրան հաջողվեց, և պարողներին հաջողվեց այդ ամեն բարդությունների մեջով դուրս գալով, իրենց շարժումներով արտահայտեն այն, ինչ որ խորեոգրաֆը, ասենք, ենթադրել էր, որ այս այսպես կարելի է կոմպոզիցիայի մեջ այդ ամեն ինչը լուծել, լուծվել էր, ամեն ինչը ճիշտ ստացվել էր, և ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Ռուդոլֆ, շնորհակալություն։ Դե ի՞նչ, տիկնակ եւ պարոնակ, Էլիզան եւ Աղվանը սպասում են ձեր որոշմանը, նրանց հերթական համարն է 04։ Ճանապարհում ենք Էլիզա եւ Աղվան, շնորհակալություն։ Մինչ կդիմավորենք հաջորդ զույգին, եւս մեկ անգամ հիշեցնեմ մրցույթի կանոնները։ Նվազագույն ձայներ ստացած 3 զույգ հայտնվում են վտանգավոր գոտում։ Ժյուրի որոշմամբ 1 աղջիկ եւ 1 տղա լքում են նախագիծը։ Այնպես որ ձեզ պայեք ձեր նախընտրած պարողին վտանգավոր գոտուց։ Պարիր, թե կարող ես նախագիծն է, դե իհարկե շանթի եթերում։